Վերադարձանք եթեր, սիրելի հեռուստատողներ, այժմ պետք է ողջունենք մեր այսօրվա հյուրերին, մեր տաղավարում է Հայաստանում Նիդերլանդերի թագավորության առաջին դեսպան Նիկոս Սխերմերսը, Մարկ Գրիգորյանը ճարտարապետության թանգարանի տնօրեն եւ Գուրգեն Կարապետյանը, ով կօգնի մեզ հաղորդակցվել թարգմանիչ, բարև ձեզ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհավորում ենք ձեզ առաջին հերթին Հայաստանում Նիդերլանդերի առաջին դեսպան նշանակվելու կապակցությամբ, քանի որ պետք է նշենք, որ դեսպանությունը բացվել է 2020 թվականին, այսինքն բոլորովին վերջերս։ Ինչպես եք ձեզ զգում Հայաստանում։ Շնորհակալություն, շնորհակալ եմ ձեր հրավերքի համար եւ այս հնարավորության համար լինել այստեղ այսօր Տեղափոխվել եմ Հայաստան 2020-ին եւ հիմնադրել եմ Նիդերլանդների թագավորության դեսպանատունը Երևանում։ Այս տարի լրանում է հայ նիդերլանդական դիվանագիտական հարաբերությունների 30 տարին ուզում եմ շնորհավորել եւ մաղթել մեր երկու երկրներին հետագա համագործակցության ընդլայնում, խորացում եւ ամրապնդում Այսքան հայերեն ձեր ուտությամբ կշռունակեմ Շատ լավ ստացվեց, դեպ ես արդեն մտածում եի, որ թարգմանչին իզուր ենք բերել, բայց dismiss him. Well, thank you very much. It's a pleasure to be here, and it's also a pleasure to be in Armenia. It's a very friendly country to be and to open an embassy. So I'm very glad my government took that decision 2 years ago to send me here and to start working in Armenia. Շնորհակալություն հրավերի համար, շատ ուրախ եմ այստեղ գտնվել, ինձ համար նաև մեծ ուրախություն է Հայաստանում գտնվել եւ իրականացնել իմ դիվանագիտական առաքելությունը։ Շատ ուրախ եմ, որ Նիդերլանդների կառավարությունը վերջապես որոշեց ինձ գործուղել Հայաստան այս կարևոր առաքելությունն իրականացնելու նպատակով։ Այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր ցուցադրության մասին, World Press ֆոտո ցուցահանդեսի մասին, բայց ինչ պարոն Գրիգորյան, ձեր թույլտվությամբ ինչ ցուցահանդեսի մասին խոսելը մի քիչ այսպես դիվանագիտական զրույց տանենք։ Իհարկե դա ավելի կարևոր է։ Ինչպես կգնահատեք մեր երկու երկրների հարաբերությունները այս 30 տարիների ընթացքում, վերջին 2 տարիները արդեն դեսպանության բացվելուց հետո եւ ինչ առաջնահերթություններ ու նորություններ ունենք։ Well, I think it's indeed a pleasure to celebrate the 30 years of diplomatic relations this year. Unfortunately, due to COVID, we had a rough start in the celebrations. On the 30th of January, we wanted to organize a nice concert with many guests from Armenia, but we had to cancel that. Ասեմ, որ 30-ամյա դիվանագիտական հարաբերությունների նշելը մեզ համար իսկապես նշանակալի իրադարձություն է, բայց այնպես ստացվեց, որ COVID-19 համավարակի պատճառով մեր սկիզբը այնքան էլ մեկնարկը հեշտ չէր, հարթ չընթացավ։ Մենք պլանավորում էինք հունվարի 1-ին հունվարանին մեծ միջոցառում կազմակերպել մեծ թվով հյուրերի մասնակցությամբ, բայց ցավոք ստիպված էինք ուրեմն շարունակել, չեղարկեցինք։ And before now going into the diplomatic relations, because I think it's much more interesting to talk about the relations between Armenia and the Netherlands, I would like to mention that in any case, it started already a long time ago. And I would like to give the example of the Bishop Sint-Servaas, who came to the Netherlands in the year 347 and was basically the basis for Christianism in the Netherlands. And he came from Armenia. Իհարկե շարունակականությունը ապահովում է մեր դիվանագիտական հարաբերությունների այն հանգամանքով, որ
հարաբերությունները երկու երկրների միջև ավելի երկար պատմություն ունեն, առնվազն 30 տարի դիվանագիտական հարաբերությունների շրջանակներում, բայց մի հետաքրքիր փաստ նաև վկայակոչեմ Սուրբ Սերվասի պատմությունը, որը 347 թվականին Նիդերլանդներ եկել Հայաստանից քարոզելու քրիստոնեությունը եւ քրիստոնեական հարաբերությունների մեկնարկը հենց այդպես էլ տրվել է։ Perhaps another interesting example is the first printed Bible of the Armenian Church that was printed in Amsterdam in 1666 on 11th of March. So next month we celebrate that. Մեկ այլ կարևոր փաստ է այն, որ առաջին տպագիր Աստվածաշունչը հենց Ամստերդամում է տպագրվել 686 թվականի մարտի 11-ին եւ մենք մյուս ամիս անպայման տոնելու ենք այդ իրադարձությունը եւս։ And in the recent years, I would like to mention that we are working very hard with Armenians in Armenia, but also with a large group of Armenians in the Netherlands to establish closer relations in many fields. I would like to mention human rights. We work hard in improving human rights worldwide. So we support that also in Armenia, and I think media is a good example in that regard, but also LGBTI, the position of women in society, and we work hard in economic domains. Ինչ վերաբերում է վերջին տարիների հարաբերություններին, ասեմ, որ մենք ոչ միայն սերտ համագործակցում ենք տեղի հայերի հետ, այլև մեծ թվով հայերի հետ, որոնք բնակվում են Նիդերլանդներում, հայ համայնքի հետ մեր համագործակցությունը կապը բավականին ճկուն է։ Ոլորտները, որոնց ուղղությամբ աշխատում ենք, դրանք մարդու իրավունքներն են, LGBT հարցերը, ինչպես նաև կանանց դերը հայ հասարակության մեջ։ And if you allow me a couple of examples in that regard, agriculture is of course the most famous area. I would also like to mention flowers. The tulip originates from this country, is now the national symbol of the Netherlands. So that is a very strong area we want to cooperate. We support small businesses with several programs. And of course the IT sector and tourism are other interesting sectors. And the Netherlands brings a lot of knowledge in the field of water. Եվս մի քանի ոլորտներ կան, որոնցում համագործակցությունը էլի բավականին ճկուն է, առաջին դա գյուղատնտեսությունն է, մենք մի քանի փոքր բիզնեսների ենք աջակցում եւ փորձում ընդհանրապես ընդլայնել համագործակցությունը գյուղատնտեսության ոլորտում, կա կաչը, որը բոլորս վստահ եմ գիտենք, Նիդերլանդների ազգային ծաղիկն է կարելի ասել, դրա ներմուծման եւ աճեցման ուրեմն ուղղությամբ ենք համագործակցում, այլ ոլորտներից է զբոսաշրջությունը եւ այլն։ And maybe to mention a couple of diplomatic highlights, my foreign minister was here 2 years ago. This year, your prime minister will pay a long overdue visit to the Netherlands, and we hope that many more ministers and other high-level people will follow. Դիվանագիտական հարաբերությունները, ինչպես ասացի, շատ ճկուն են, մեր արտգործնախարարը պատիվ ունեցել այցելել Հայաստան 2 տարի առաջ, այս տարի Հայաստանի վարչապետը պլանավորում է բավականին ընդգրկուն այց իրականացնել Նիդերլանդներ, եւ հույս ունեմ, որ հետագայում էլ բարձր մակարդակի պաշտոնյաները ավելի ճկուն կերպով կհամագործակցեն։ Այո, մի խոսքով լայն է շատ հարաբերությունների եւ համագործակցության շրջանակը, եւ եկեք անդրադառնանք այն ֆոտոցուցադրությանը, որը կբացվի վաղը, երկուշաբթի օրը, ներեցեք, մի քիչ առաջին գա, երկուշաբթի օրը, պարոն Գրիգորյան, կխնդրեմ ներկայացնենք առաջինը ձեր համագործակցությունը Նիդերլանդների թագավորության դեսպանության հետ եւ ցուցադրությունը։ Գիտեք, այս պատմությունը շատ հետաքրքիր է, որովհետեւ երբ ինձ մոտ եկավ դեսպանության ներկայացուցիչը եւ ասեց, որ իրենք ուրեմն իմ աջակցությունն են ուզում եւ թանգարանի աջակցությունն են հայցում ցուցահանդեսը բացելու համար, դա ինձ համար ոնց որ գիտեք հին անցյալը հիշելու մի բան էր, որովհետև ուղիղ 20 տարի առաջ, երբ նոր էր ստեղծվել Կովկասի ինստիտուտը, ես փոխտնօրենն էի այդ ժամանակ, ինձ մոտ եկավ Նիդերլանդների դեսպանը, ով այդ ժամանակ նստում էր Թբիլիսիում, եւ ասեց, որ մենք ձեր աջակցությունն ենք ուզում World Press Photo-ի ցուցահանդեսի բացման։ Պատմությունը կրկնվում է։ Եվ 20 տարի առաջ մենք բացեցինք այդ ցուցահանդեսը եւ շատ մեծ հաջողությամբ անցավ։ Եվ հա տեսեք, ուրեմն 20 տարի հետո նորից ոնց որ այսպես շրջանագծի պես շրջանաձև եկավ, մոտեցավ եւ ես իհարկե միանգամից հանձնվեցի
եւ միանգամից դահլիճը տրամադրեցի եւ պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր ցուցահանդես է սպասվում։ Ես արդեն տեսել եմ նկարները։ Գիտեք, ինձ վրա մեծ տպավորություն թողեց այդ նկարների էմոցիոնալ հագեցվածությունը։ Որ նկարներ, որն այս լի է էմոցիաներով։ Գիտեք, այսպես էներգիա կա այդ նկարների մեջ, իհարկե, երբ որ այդքան շատ են, մի քիչ դժվար է, բայց ցուցահանդեսում ներկայացվում է նաև, դա էլ անպայման պետք է ասել, հայ լուսանկարչի մի աշխատանք, որը նույնպես եղել է այդ ուրեմն ցուցահանդեսի, այդ մրցույթի հաղթողներից մեկը։ Մենք հիմա տեսնում ենք Վալերի Մելնիկովի շարքը նվիրված 44-օրյա պատերազմին, որը նույնպես հաղթողների մեջ է եւ նույնպես ցուցադրվել է։ Սա մշակութային առաջին համագործակցությունն է դեսպանատան եւ մշակութային կառույցների հետ, թե There have been more. I would like to mention one of the big organs of the city in the Chamber Music Hall is a Dutch organ built in 1975. So I think that is a very visible cooperation already, and there must be many more in the past. But this photo exhibition is a very powerful one, and some event we would not like to miss out for Armenia. Այս միջոցառումը մեր մշակութային համագործակցության առաջին օրինակը չէ, մի հետաքրքիր փաստ վկայակոչեմ, կամերային տան երգեհոնը նիդերլանդական արտադրության է, արտադրված 1975 թվականին։ Եվ սա հաշվի առնելով, կարևոր ամուր հիմք ընդունելով, մենք հույս ունենք, որ այլի կընդլայնենք մեր համագործակցությունը այս ոլորտում ևս։ Այս տարին տոնական կարելի է համարել մեր երկու երկրների համար, որովհետև տոնում ենք համագործակցության 30-ամյակը եւ ինչ ծրագրեր կան, որ առաջիկայում սպասվում են մեզ։ Well, in this year, as mentioned, we wanted to start with the concert that is now postponed, but we hope later on this year to do that again. But we also foresee many other events. We have books that have been translated from Dutch to Armenian that will be launched this year. I can mention one Dutch famous writer, but also Vincent van Gogh letters will be translated into Armenian. And Frank has been translated last year. And there will be other events in different areas. Առաջին միջոցառումը, որը ստիպված չեղարկեցինք հունվար ամսին տեղնական համերգներ, դա անպայման հետաձգվել է անպայման կիրականացնենք առաջիկա ամիսների ընթացքում։ Գրքերի թարգմանության վրա ենք աշխատել, որոնք արդեն իսկ թարգմանված են նիդերլանդերենից, հոլանդերենից հայերեն եւ լույս կտեսնեն այս տարի, ուրեմն Վինսենտ վան Գոգի անձնական նամակագրությունն ենք թարգմանվել, Ֆրանկի գործերից կան թարգմանված, այսպիսի նախաձեռնություններ կան։ Եվ ես իհարկե կուզենայի, որպեսզի World Press Photo-ի ցուցահանդեսը դեսպանության օգնությամբ ամեն տարի կարողանա գալ Հայաստան։ Իսկ պարոն Գրիգորյան, շատ ոգևորված եք խոսում World Press Photo-ի մասին, խնդրեմ մեր հեռուստատողների համար ներկայացնեք, թե ինչու է այդքան կարևոր այս ցուցահանդեսի եւ Հայաստանում լինելը եւ մեր մասնակցությունը։ Գիտեք, դա համաշխարհային ամենահեղինակավոր լուսանկարների ամենամյա մրցույթ է։ Եվ այդ մրցույթին ներկայացվում են տասնյակ հազարներով լուսանկարներ աշխարհի տարբեր ծայրերից, տարբեր նոմինացիաներով, եւ միայն ֆինալ հասնելը արդեն նշանակում է, որ տվյալ երկրի լուսանկարչական արվեստը բարձր մակարդակի վրա է գտնվում։ Եվ երբ 20 տարի առաջ առաջին անգամ մեզ մոտ եկավ World Press Photo-ն, մեր ամենահայտնի լուսանկարիչներից մեկը Ռուբեն Մանգասարյանը կարողացավ հաստատել այսպես աշխատանքային հարաբերություններ իրենց հետ, եւ դուք չեք պատկերացնում ինչպես օգնեց դա հայ լուսանկարչության զարգացմանը, եւ դա մի բան է, մի ոլորտ է, որով մենք կարող ենք հպարտանալ այս վերջի տարիների ընթացքում։ Եվ այս կներես այս նկարները, որ տեսնում ենք, բարձ է դառնում, որ պատերազմի հետ կապ ունեն եւ այս առումով նաեւ շատ կարեւոր է աշխարհին ներկայացնելը, հա, եւս մի հարթակ է։ Ոչ միայն, գիտեք, այնտեղ նոմինացիաները տարբեր են, այնտեղ կա
բնությանը նվիրված նոմինացիա, սպորտին, առօրյա կյանքին, կան այսպես կոչվող երկարատև ծրագրեր, որոնք երբ որ լուսանկարիչը մի քանի տարի հետևում է ինչ-որ մի փաստի կամ ինչ-որ մի մարդու եւ հետո ներկայացնում է այդ պատմությունը նկարների ձևով։ Եվ իհարկե նորություններ, իհարկե այն փաստերը, այն բաները, որոնք կատարվում են, եւ ցավոք 44-օրյա պատերազմը այդպիսի փաստերից մեկն էր եւ իհարկե պիտի ներկայանաց։ Այսինքն կարող ենք նաև ասել, որ լուսանկարչության միջոցով մենք փաստում ենք այն ինչ ցույց է տվել, այսինքն պատմությունն ենք մենք վավերագրում եւ նաև աշխարհին ենք ներկայացնում դա։ Ինձ որպես գրողի, լրագրողի մի քիչ դա դժվար է ասել, բայց պիտի ասեմ, լավ նկարը 1000 բառանոց տեքստ արժի։ Այո, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք տաղավար։ Եվ սպասենք ձեզ լավ նորություններով, այո, հուսանք, որ համագործակցությունը Նիդերլանդերի դեսպանատան եւ մեր թե մշակութային, թե ֆինանսական, թե այլ ոլորտներում կզարգանա եւ կյանքի որակի բարելավման լավագույն օրինակները, որոնք կան Նիդերլանդերի թագավորությունում, հնարավորություն կունենանք նաեւ ներմուծել մեզ մոտ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ եւ շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, ու ինչպես գիտեք, մեր գործընկեր Անուշը շատ հաճախ հանդիպում է մարդկանց հետ, ովքեր իրենց բիզնես, իրենց հոբին վերածում են բիզնեսի։ Այս անգամ էլ նրա հերոսուհին Նելին է, ով փոքրուց շատ սիրել է թելերը եւ սկսել է զբաղվել գորգագործությամբ։ Եկեք ավելի մանրամասն տեսանյութով ծանոթանանք նրան։